Փայլա Կորոսյանն իր Facebook հյանեջում գրում է. Ազատության և հետախուզման մեջ գտնվող քրեական հանցագործները, թալանչիներն ու իրենց աջակցող խուժանը զարանցում են, թե հավանական է թալիբների ցեղախմբերը հայտնվեն Հայաստանում։ Շնորհիվ ձեզ, երբ Հայաստանում 30 տարի տիրում էր վաղ ֆեոդալական հասարակարգ, և Հայաստանը բաժանված է եղել մի քանի տասնյակ ձեր խառը ընտանեկան բարբարոս ցեղատեսակների և ցեղախմբերի միջև, որտեղ քաոսն ու անարխիան այնքան էր խորացել, որ բոլորը բոլորին դեմ էին, իսկ անբարոյականության մասին խոսելն ավելորդ է։ Կարելի է ասել, ձեր գործունեությունն ինչով էր տարբերվում թալիբներից, դեռ ավելին, մեզ մոտ վիճակն ավելի վատ է եղել, քան Աֆղանստանում է։ Լավ կլիներ, վերընկնեիք տեղներդ և մտածեիք, թե ինչպես հանդես գաք մեղայականով, և գողոնը ետ վերադարձնեք մեզ, ժողովրդին։ Շնորհակալ եղեք, որ մինչ օրս ժողովուրդը ձեզ դեռ ոտնատակ չի տվել։ Հա, հիշեցնեմ, որ թալիբներն իգիլին դեմ են, իսկ ձեր գործելաոճն իգիլից չի տարբերվում։ Առայժմ այսքանը, ժողովուրդ ջան, շտապելը լավ բանի չի հանգեցնում, եղեք համբերատար, ամեն ինչ լավ է լինելու, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Իշխանությունը փորձում է բռնագրավել Սամվել Մայրապետյանին պատկանող գույքը, հրապարակ օրաթերթ։ Մեր տեղեկություններով Սամվել Մայրապետյանի հետ կապված դատախազությունն ապօրինի ձեռք բերված գույքի բռնագանձման գործընթաց է սկսել։ Իշխանությունը փորձում է բռնագրավել նրան պատկանող գույքը, և դա իրականացնում է նրա բացակայության պայմաններում, փորձելով հիմնավորել, որ այն ամենը, ինչ ունի Սամվել Մայրապետյանը և նրան փոխկապակցված անձինք, օրինական եկամուտների վրա չեն հիմնված։ Այս գործը գլուխ բերելու համար դատախազությունը հարցումներ է արել բոլոր այն կազմակերպություններին, որտեղ իր կյանքի ընթացքում աշխատել է Սամվել Մայրապետյանը։ Մասնավորապես, բժշկական համալսարանում բացել են 70-80-ականների արխիվները, որ պարզեն, թե ինչ պաշտոն է զբաղեցրել նա և քանի ռուբլի աշխատավարձ է ստացել, գրում է հրապարակ օրաթերթը։ Թալանչիների վերջը եկել է նորանշանակ նախարարի հայտարարությունը։ Նախորդ 1.5 տարում 300 նախկին բարձրաստիճան պաշտոնյաների գույք է ուսումնասիրվել, որոնցից տասնյակներն արդեն ավարտական փուլում են։ Ազատության հետ զրույցում անդրադառնալով ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հարցին, ասաց արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանը. «Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում նրա հարցազրույցից մեկ հատված. Գանք ապօրինի ծագում ունեցող գույքին, մեջբերեմ կառավարության ծրագրից մի նախադասություն. Կառավարությունը վճռական է ապօրինի ծագում ունեցող գույքը պետությանը վերադարձնելու հարցում, բայց 2018 թվականից ի վեր 3 տարի է 3 ամիս է անցել, ես որքան հիշում եմ, եթե սխալվում եմ, ուղեկ միայն Մաքսային ծառայության նախկին պետ Արմեն Ավիտիսյանն էր, որ ծաղկաձորում գտնվող համեստ Golden Palace հյուրանոցը նվիրեց Հայաստանի Հանրապետությանը, և տեսնում ենք, որ բազմաթիվ հարստություններ կան, որ պատկանում են նախկին պաշտոնյաներին, և ինչպես դուք եք ասում, արդարացիորեն շարունակում են վայելել։ Այստեղ կառավարությունը արդեն տևական ժամանակ գործող իշխանությունները թերացումներ չունեն։ Սկսեմ ոչ թե թերացումից, այլ ձեր ասացի որոշ ճշտումից։ Դուք ասացիք մի դեպք, ասացիք նվեր, դա միգուցե նվեր է եղել, դրա համար այդպես հայտնի է բոլորին։ Մեր խնդիրը նվեր ներկործելը չէր նրանցից, ովքեր թալանել էին ժողովրդին կամ գողություն էին արել, կամ կոռումպացվածության մեջ էին, կամ իրենց բարի կամքով էին նվիրել։ Ես հիմա կոնկրետ մի նվերի պատմության մասին չեմ ուզում խոսել, ես ուզում եմ խոսել այն մասին, որ արդեն 300 ուսումնասիրություն է գնում 300 մարդու հետ կապված։ Դուք հասկանում եք, չէ, որ այդ թալանը տարիներով տեղի է ունեցել։ Տեղի է ունեցել, ասենք լավ, 1000 բարձրաստիճան մարդկանց պաշտոնյաների շուրջ, 300 արդեն ուսումնասիրություն է տեղի ունեցել ընդհանրապես վերջին 1-2 տարում, դրանցից արդեն տասնյակ գործեր գտնվում են ավարտական փուլում, և հիմա մենք սկսելու ենք կամանց հունցքը բերել ժողովրդին, բայց պետք է նաև ասել, որ այս համակարգը գոյություն չուներ միայն 1 տարի, 5-ից 2 տարի պահանջվեց, որպեսզի օրենսդրական համակարգ մտածվի, թե թալանածը ոչ թե ինչ-որ մեկի մատի շարժումով ոնց բերես ժողովրդին կամ նվեր բերես ժողովրդին, այլ օրինական ճանապարհով գնաս ու գանձես։ Ես նորից եմ ասում, համակարգային խնդիրներ եղել են, թերացումներ եղել են, դանդաղումներ եղել են, էլի են լինելու։ Ես ինքս հաստատ սխալներ անելու եմ ժողովուրդ, բայց պետք է հասկանալ վեկտորն ուր է տանում։ Այսինքն այդ սխալը ես դիտմամբ եմ անում, որ ինչ-որ մեկին պաշտպանեմ, թե ի վերջո ընդհանուր մեծ համակարգի մեջ ես չեմ հասցրել որպես նախարար շտկել և դատարանը և դատախազությունը և քնչականը և ոստիկանությունը և ԱԱՑ-ն, չէ՞ որ այդ համակարգերը բոլորն իրար հետ պետք է կոալիցիա կազմեն, որպեսզի այդ ամբողջը լինի։ Նույնիսկ այսօր ես ձեզ մի բան ասեմ, այն 40 դատավորներին վերադառնալով, այսօր կա հստակ իրավապահ համակարգի կոալիցիա, և ես էլի եմ ասում այն բոլոր անունները պաշտոնյաների, որ տվեցի, մենք բոլորս միահամուռ ենք, մենք բոլորս ուզում ենք մաքրել, բայց նույնիսկ այդ պարագայում միջին և ստորին օղակներում հազարավոր մարդիկ են աշխատում, նրանց թրեյնինգը, նրանց փոխարինումը, նրանց ուսուցումը, որ կարողանան ճիշտ քննություններով այդ ամբողջը բերել, ժամանակ է։
Ես հիմա ոչ թե ուզում եմ արդարացնել կամ արդարանամ իմ ապագա դանդաղումների կամ թերացումների համար, ես ուզում եմ ուղղակի բացատրել, թե որը որից հետո է, ինչ ժամանակ է պահանջում և ինչ խնդիրներ կան։ Ամեն խնդրի մասին էլ պատրաստ եմ գալ ցանկացած հարցազրույցի, հատարհատ քննարկենք միասին։ Իդեպ, երբ դուք խոսում եք 40 դատավորների մասին, 40 թալանչիների, չգիտես ինչու ինձ մոտ ասոցիացիաներ են գնում Ալիբաբան և 40 ավազակները։ Դուք հիմա խոսում եք 40 ավազակների մասին, բայց Ալիբաբայի մասին եք լռում։ Չեմ լռում, ուղղակի դա իմ ոլորտի մեջ չէ դեռ և մենք Ալիբաբայի և նրա ողջ մաֆիոզ համակարգի մասին ես գոնե վերջին չասեմ, նույնիսկ 3 հեղափոխությունից էլ առաջ ենք խոսել։ Եվ հիմա ես որպես նախարար այդքան խոսելու բան չունեմ, այլ գործ ունեմ անելու, և ես պիտի իմ բաժին գործը անեմ, իմ բաժին խողովակը դնեմ, որ Ալիբաբան և իր 40 դատավորները և իր մնացած 400 ավազակները կամանց գան մտնեն այն խցերը, որը ես իրենց համար հիմա պետք է վերանորոգեմ, դարձնեմ մարդկային, հետո նաև հետևեմ, որ այդտեղ բջջայիններ չանցկացնեն, որ նրանք այդտեղ խաղամոլությամբ չզբաղվեն, նաև պիտի հետևեմ, որ իրենց այդտեղ նարկոտիկ չանցկացնեն, որովհետև ցավոք սրտի թմրամոլությունն էլ է զարգացում ապրել քրեակատարողական հիմնարկներում, հետո պիտի հետևեմ իրենց խելոք պահեն, հետո նաև պիտի հետևեմ, որ կողքի հարևանի գույքն էլ ձեռքից չխլեն։ Ինչ եթե եղել է Ալիբաբայի հարևանը, մենք այս ամբողջը պետք է շատ ուշադիր անենք և շատ արդար։ Բարի օր, հարգելի հետևորդներ, հուսով եմ բոլորդ լավ եք, իմ տրամադրությունն էլ այսօր մի տեսակ բարձրա, բոլորիդ լավ օր եմ մաղթում, մենք իմ օրը մի տեսակ բուրնա լինելու այսօր, բավականին հանդիպումներ ունեմ, բայց չեմ կարող չմատնանշել Սևան քաղաքը, ես Սևան քաղաքում էի ընտրություններից մեկ թե երկու օր առաջ, չեմ հիշում, ուրեմն սենց մի հատ միջադեպ եղավ ու դրա մասին ես բարձրաձայնեցի, երբ խանութներից մեկում մտել էինք միրգ վերցնելու, մի սևանցի տղամարդ, իհարկե չեմ ուզի դրա արշինով մնացածին չափել, բայց չեմ կարա դրա մասին չխոսել, կարմիր մայկայով մի հատ պիժոն սևանցի, ուրեմն նկատելով ինձ, դե բնականաբար ճանաչելով ինձ, շատ սենց կամին տարյաներ արեց, ոչ բարձրաձայն, բայց նաև ոչ մտքի մեջ, որ ես լսեի, ես լսեցի, բայց ես իրա վրա ընդհանրապես ուշադրություն չդարձրեցի, միայն հեռանալուց ասեցի, որ մենք հաղթելու ենք վաղը, ուրեմ հաղթելը հաղթել ենք, այդ հարցի մի կոմնա, դե գիտեինք, որ հաղթելու ենք, որովհետև ժողովուրդը երբեք չի սխալվում ու մեծ մասամբ չի պարտվում, բայց դրան խոսք էի տվել, որ վերադառնալու եմ,